Հունվարի 1-ից այսօր համընդհանուր հայտարարագիր լրացրած 10,000-ից ավելի քաղաքացի յետ է ստացել մոտ 1 միլիարդ դրամ սոցիալական կրեդիտ։ Մեկ մարդու յետ ստացած կրեդիտի միջին չափը մոտ 100,000 դրամն է։ Այժմ գտնվում ենք Երևանի պետական համալսարանում եւ կմոտենանք ուսանողներին տեսնելու համար նրանք հայտարարագիր լրացրել են եւ ստացել են կրեդիտ թե ոչ։ Հենց այսօր հետ վերադարձ ենք ունեցել։ Այսինքն հայտարարագրվել եք։ Մայրիկս էլ է հայտարարագրվել, հայրիկս էլ է հայտարարագրվել։ Որ բաժնից եք։ Անգլերեն, իտալերեն եւ հաղորդակցություն։ Ինչքան է ձեր ուսման վարձը։ 750,000 դրամ։ Միայն դուք եք վճարում, թե տանեցիները օգնում են։ Տանեցիներն են վճարում։ Թե իրականում ուսանողների համար ովքեր այդքան էլ վճարունակ չեն, բայց ծնողները կարող են ետվարադարձ անել հայտարարագրման միջոցով, ինձ թվում է էլի ինչ-որ օգնություն է, քանի որ մեր մոտ զեղչային համակարգը այդքան էլ ճկուն չի։ Կարծում եմ կօգնի ինչ-որ ձևով։ Չէ, չենք հայտարարագրվել։ Նամակները եկել է մեյլերին, բայց դեռ չենք հասցրել հայտարարագրվել։ Որոշել եք արդեն հայտարարագրվելու եք։ Կարծում եմ այո, դեռ հստակ չեմ որոշել, բայց երևի թե հա։ Որ բաժնից ֆակուլտետից եք։ Եվրոպական լեզուների եւ հաղորդակցության ֆակուլտետ, անգլերեն, իսպաներեն բաժին։ Ինչքան է ձեր ուսման վարձը։ 750,000։ Օգնում են վարձը վճարելու համար, թե միայն դուք եք վճարում։ Զեղչվում է։ Զեղչեր են։ Ձեր չեք ստանում։ Այո։ Դե կարծում եմ, որ շատ լավ տարբերակ է, որ եթե ուսանողները աշխատում են եւ վարձ են վճարում կամ թեկուզ ծնողները, շատ լավ տարբերակ է փոխհատուցելու համար։ Ինչպես նաև խրախուսելու տարբերակ է։ Չէ, տեղյակ չեմ։ Որ մոտ 100,000 դրամի չափով ուսման վարձի յետ վերադարձ է լինում։ Տեղյակ եմ, բայց չեմ պատրաստվում դիմել։ Ինչու։ Չգիտեմ, ուղղակի չեմ ուզում, բայց տեղյակ եմ ծրագրից։ Որ բաժնից եք։ Անգլերեն, գերմաներեն հաղորդակցություն ԵԼՀ ֆակուլտետից։ Ձեր ուսման վարձը ինչքան է։ 600,000։ Դուք եք միայն վճարում, թե օգնում են։ Չէ, օգնում են։ Ծնողներս օգնում են իհարկե։ Ծնողները հայտարարագրվել են։ Չէ։ Ուսման վարձի համար չեք դիմել, այսինքն։ Չէ, չեմ պատրաստվում դիմել։ Ինչու։ Չգիտեմ, որովհետև վերջին տարին է, որ սովորում եմ, արդեն այս տարի ավարտում եմ։ Չգիտեմ, ուղղակի չեմ ուզում։ Որ առաջին կուրս լինեիք կամ երկրորդ կդիմեիք։ Կարծում եմ կդիմեի այդ դեպքում։ Ինչ կասեք այդ հայտարարագրի վերաբերյալ։ Ճիշտ ասած, ավելի մանրամասն տեղեկություններ չունեմ, բայց որպես ուսանող վերջին ծրագրի մասին, ուսման վարձի փոխհատուցման ծրագրի մասին գիտեի, բայց քանի որ չեմ ուզում դիմել, ավելի մանրամասն տեղեկություններ չեն հետաքրքրել։ Համալսարանը տեղեկացրել է դրա վերաբերյալ։ Չէ, համալսարանը չի տեղեկացրել, բայց շրջապատից ծանոթներից այդպես իմացել եմ։ Շրջապատում կան մարդիկ, որ դիմել են։ Հա, կան մարդիկ, որ դիմել են, բայց դեռ փոխհատուցում չի եղել։ Նոր են դիմել։ Հա, նոր են դիմել։ Չէ, չեմ հայտարարագրվել։ Ինչու։ Որովհետև պետական աշխատող չունենք։ Չէ, տեղյակ չեք։ Տեղյակ եք սոցիալական կրեդիտի վերաբերյալ։ Հա, Դիմելու եք։ երևի հա։ Որտեղ եք սովորում։ Դպրոցում եմ սովորում։ Վճարովի դպրոց է թե ոչ։ Վճարովի է հա։ Որ դպրոցն է։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը։ Ինչքան է վարձը։ Ինչքանով որ ես եմ տեղյակ, 15-ից 20,000 ուսման վարձը։ Ձեր ծնողներն են դիմելու, այսինքն հայտարարագրի վերաբերյալ։ Այո։ Սոցիալական կրեդիտի մասին տեղյակ եք։ Այո։ Դիմելու եք։ Հա, Ինչքան է ձեր վարձը կներեք։ 600,000 Որ բաժնից եք։ ժուրնալիստիկա։ Հայտարարագիր լրացրել եք։ Ոչ։ Ցանկություն ունեք լրացնելու սոցիալական կրեդիտի համար։ Ճիշտն ասած դեռ չէ։ Ձեր ուսման վարձը ինչքան է։ 900,000։ Դուք եք վճարում, թե տանեցիներն օգնում են վճարել։ Տանեցիներն օգնում են։ Հաշվապահության դրամ վրա է գրած, փակցված է, որ կարող եք դիմել, մեյլերին եւս նամակ է եկել, բայց ես ունեմ ընկերներ, ովքեր դիմել են, տեղյակ ենք էլի բոլորս էլ։